gab es filmi առաջ ընթացի մասին տեղեկություններ տվել ու ունեմ ձեզ հաղորդել եւ նաեւ սպասվող ցուցադրումները արդեն Հայաստանին։ Եվ իհարկե նաեւ խոսեմ նաեւ մեր նոր ծրագրերի մասին, նախագծի մասին, որը որ վերաբերում է նաեւ ընդհանուր այս թեմային։ 15 թվականներին ինքը փաստաբավերագրական ֆիլմ է, որը որ հիմնված է միայն իրական փաստերի հիման վրա։ Ֆիլմը պատմում է մեր ժողովրդի երախտագողների, եվրոպացի հին միսիոներ, հումանիստ կանանց ճակատագրական պատմությունների մասին, որոնք որ ցուցաբերել են անգրաատերի խիզախություն և կարողացել են փրկել հազարավոր կյանքեր երեխաների կանանց, ստեղծելով նաև ապաստաններ, վերականգնողական կենտրոններ։ Ֆիլմը նաև երախտագիտության տուրք է թե մեր ֆիլմի հերոսուհիների և թե ընդհանուր մեր ժողովրդի երախտագողների հիշատակի։ Նկարահանվել է 9 երկրներում և հիմնված է միայն իրական փաստերի հիման վրա, փաստեր, որոնք մեզ սիրով տրամադրել են տարբեր երկրների, թե պետական, ազգային և թե միջնորդական, հումանիստական կազմակերպությունների արխիվներում և թանգարաններում, և նյութեր են մեզ տրամադրել նաև ֆիլմի խորհրդատումները, որոնք 13 են 8 երկրներից։ Ֆիլմը խաղարկային դրվագներով է լիամետրաժ 88 րոպե։ Ֆիլմում նկարահանվել են 45 դերակատարներ, ֆիլմի հերոսուհիների կյանքի և նրանց միջնորդական, իրենց հումանիտար առաքելության մասին ներկայացնում է ազգությամբ ֆիլմ պատմաբան, ցեղասպանագետ Սվանտե Լինդգրենը։ Նա գնում է նաև երկերով մեր ֆիլմի հերոսուհիների աշխատանքների մասին և պետական նրանց կյանքի պատմությունները ներկայացնում։ Ֆիլմը մինչ այժմ ուրեմն նկարահանվել է, ցուցադրվել է 14 երկրների 31 քաղաքներում։ 2015 թվականին առաջին ուրեմն շնորհանդես է եղավ Երևանում և Գյումրիում, և մի քանի ուրեմն և տեխնիկական և նաև որոշ իրավիճակների պատճառով, որ եղավ քաղաքում, երկրում, հնարավոր չեղավ Հայաստանում բարձրացնել մեծ էկրան մեր հայաստանյան հանդիսատեսի համար։ Դրա համար ցուցադրումները շարունակվեցին արտերկրներում, վերջի ցուցադրումը եղավ Մոսկվայում, երեկ են վերադարձել, այսօր առաջ Ռոլան կինոթատրոնում ցուցադրվեց ռուսաստանյան ուրեմն շնորհանդեսը ֆիլմի։ Մինչ այդ մարտի 5-ին շնորհանդես երկու սեանսով մեկ օրվա ընթացքում եղավ Paramount Pictures-ի կինոսրահում։ Անկեղծ ասեմ, բոլոր ցուցադրումները շատ մեծ ուրեմն ռեզոնանս տվեց հանդիսատեսի վրա, շատ մեծ արձագանք է, շատ բարձր գնահատականի արժանացավ, հատկապես իրենց իսկ ձևակերպմամբ, որ սա մի յուրօրինակ բացառիկ ուրեմն ֆիլմ է, որտեղ որ խոսում են միայն օտարները։